Մարտակերտի շրջանի նորանշանակ հոգևոր հովիվ Տեր Հովհաննես Քահանա Հովհաննիսյանի և շրջվարչակազմի ղեկավար Հայկ Բախշյանի ուղեկցությամբ նախագահ Արայիկ Հարությունյանը երեկ եղել է նաև Մարտակերտ քաղաքի Սուրբ Հովհաննու Կարապետի եկեղեցում։ 1881 թվականին կառուցված տաճարի վերանորոգման աշխատանքները շտով վերսկսելու են նոր թափով։ Տեղում քննարկվեցին շինաշխատանքները սեղմ ժամկետում ավարտելու համար անհրաժեշտ քայլերն ու միջոցները։ Շատ անելիքներ ունենք այստեղ վերականգնման, վերանորոգման աշխատանքներ, և այսօր Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը այցելեց և խոստացավ օգնել, աջակցել ամբողջ այս տարածքը, եկեղեցին, տանիքն է պետք վերանորոգել, վերափոխել։ Մի քիչ շինարական շինանյութի անի հարցեր կան, որ կկարգավորենք և մոտ ժամանակաշրջանում արդեն կսկսենք մեր գործնեությունը և մեր հավատավոր ժողովրդին էլ կհրավիրենք այս գեղեցիկ եկեղեցին։ Ես վստահ եմ, որ մի քիչ հարցերը Արցախի լուծվի, մենք պետք է նաև վերանորոգենք խադավանքը։ Ես մեծ նպատակ ունեմ խադավանքի կամուրջը շինենք և սկսենք խադավանքի եկեղեցու վերանորոգումը։